Հանուն Հօր եւ Որդվո եւ Հոգուին սրփո։ Ամեն։ Իմաստություն Օրիսուս, դուրմեզ իմաստություն, բարին խորհել, խոսել եւ գործել քո առաջ ամեն ժամ։ եւ չար խորություններից, խոսքերից ու գործերից բրկիր մեզ եւ ողորմիր քո առարածներին եւ ինձ բազմամեծ։ Ողջույն ձեզ, սիրելիներ։ Ուրախ եմ, որ նորից միասին ենք եւ Աստծո խոսքը ըթեր միասին սերտենք։ Եվ ահա այս]^ջուց շարտութիան ճանապարհներով պիտի քայլենք դեպի հավիտենական կյանք։ Այսօր նոր գլուխ պիտի սկսենք։ Ղուկաս Աբետարանի 12-րդ գլուխը առաջին 12 համաները պիտի ծերտենք եւ կարծես Անցյալ դասի շարունակությունը, որ նորից կոճ է կեղծավորությունից հրաժարվելու, չվախենալու, ծիրոցը դավանելու եւ Սուրբ Հոգու դեմ հայոցիամ չխոսելու մասին։ Մենք Անցյալ անգամին ավարտեցինք 11-րդ գլուխը եւ խոսեցինք այն մասին թե ինչպես Հիսուս յուր գնաց մի փարիսեցուն ճաշի եւ այնտեղ հավաքված փարիսեցիներն եւ օրենսգետներին 6 անգամ վայ ասած իրենց կեղծավորության, երեսպաշտության, ճշմարտությունները կեղծելու մարկայն օրենքներ ավելի շատ գերադասելու եւ այդ օրենքներով ապրելու քան աստծուն հաճելնելու համար նույնը նաեւ մեզ համար է որովհետեւ մենք էլ մեր կյանքի մեջ ավելի շատ հարևանի բարեկամի ծանոթի աշխատանքի վայրում մարդկանց կարծիքներն են կարևոր ու թե մենք ինչպես ենք հակնվել, ինչ ենք հակել, ինչպես ենք մեզ սփոհում, ինչպես ենք մենք խոսում, քան թե Աստված ինչ կարծիք ունի մեր մասին։ Ավելի շատ մենք մարդկանց համար ենք այսօր ապրում, մարդկանց համար ավելի ներկայեն են, ենք ուզում լինել, քան Աստծո համար։ Եվ ահա այս կեղծավորությունից է, որ դեռ նույն ուզում է հերթ տանել մեզ, որpիսի մենք ավելի մաքուր ու ազնիվ կարողանանք անել իր արժիվ, իբրև Արաքինի մարտի դիպրև մաքուր ազնիվ մարտի կամեն տեսակ՝ կեղծից, փոքրությունից, սնափառությունից, անտարբերությունից, մեղքի ներկայությունից մեր մեղք կյանքը մաքրենք, ազատենք եւ ճիշտը ներկայանանք, այնպիսին ինչ-ինչին որ ստեղծպեցինք եւ այնպիսին ինչ-ինչին որ պետք է որ ապրենք հավիտենական կյանքի մեջ։ Եվ այսօր ողջին համար։ Ինչի Հիսուսի շուրջը յուրavor ժողովուրդ հավաքվեց, իրար կոխոտելու աստիճան, ասկսեց նախ իր աշակերտերին ասել նախ դուք դեսը զգուշ փահեք phariseitneri խմորից, որ կեղծավորությունն է։ Հիսուսի համբավը ժամ առ ժամ շատանում էր իր սիրելիներին, եւ ինչքան որ Հիսուս մտնում էր Երուսաղեմ, այնքան ավելի շատ էին մարտիկ հավաքում Հիսուսի շուրջ։ Եթե մի ժամանակ տասնյակ ու հարյուրավորներ հիմա արդեն հազարավորներ են գալիս Հիսուսի մոտ, բայց ինչպես որ նախորդ անգամներ այնպես էլ այսօր ո՞վ է այս բյուրավոր մարտիկ, որ եկել է Հիսուսի մոտ։ Ամեն մեկը, մեկը չեր որ եկել էր ճշմարտությունը լսելու համար։ Մեկը եկել էր հետարցությունից, մեկը հիվանդ էր, մեկը հրաշքեր ուզում տեսնել, մեկը եկել էր Հիսուսին լարտեսելու եւ Հիսուսի մասին դավադրություն կազմակերպելու եւ մի փոքրիկ մասն էր, որ եկել էր ճշմարտությունը հետեվելու։ Եվ ահա այս ամբողջ բազմության մեջ Հիսուս իր խոսքը ոչ միայն ժողովրդին կուղեր, Իր խոսքը ուղեց իր առաքյալներին, աշակերտներովք իր հետնորդներն ու հաջորդները պիտի լինեն ավետարանը քարոզելու համար եւ ասում է՝ նախ զգուշ եղեք Փարիզին թթխումորից, որ կեղծավորությունն է։ Եթե որ բազմությունը հավաքվեց մարտկանց մարտիք հավաքվեցին Հիսուսի շուրջ սիրելիներ, Արաքյաների մեջ կարող էր հպարտության զգացում լինել, որովհետև իրենք իմանալով որ Հիսուսի հաջորդները պիտի լինեին, իրենք հպարտությամբ պիտի լծվեն, որ այսքան ամբող գալիս է իրենց լսելու համար, այսքան ժողովուրդ հետեւում է իրենց։ Շատ հաճախ մենք էլ մարտիկս այդ հոգևորականները, քարոզիչները հայտնվում են այդ վիճակում, ասում են, որ մեր պատարակին լեպրեցուն մարտիկ կա, մեր եկեղեցում մարտիկ միշտ լեպրեցուն են։ Բայց պետք է մենք միշտ մտածենք լեպրեցուն եկեղեցիները ճշմարտության հետևից են։ Լեպլեցուն եկեղեցիները ճշմարտության համար են հավաքված այնտեղ, թե ոմանք էլ հիվանդությունից, ցավից, նեղությունից, անորոշությունից, դժբարությունից կամ դժբախտությունից դրթված եկել են այնտեղ խաղաղություն գտնելու համար։ Եկեղեցին այն վայրը չէ, որտեղ մարդիկ պիտի հավաքվեն իրար տեսնել ու ուրախանան։ Եկեղեցին այն վայրն է, որտեղ մարդիկ պիտի հավաքվեն ծiroչը փարաբանելու համար, ծiroչ հետ լինելու համար։ Եվ ուրիշը հوبي, ուրը ինտերնետը, դա իրենց պիդի համարի, իր փարկի պիդի համարի։ Դա տiroջ հոտն, մենք այդ հոտի спасаվորներն ենք, են, եւ մեն պիտի ուրախանանք այն, այն մարդկանցով, որ գալիս են փրկության համար։ Շատ-շատ մարդիկ են ամեն օր գեղեցի մտնում, մոմ են վառում, խաչակնքվում են, խոնարվում են կամ պարզապես մտնում ու դուրս են գալիս։ Դա պիտի մեզ, մեզ մտածելու առիթ տա, ինչի համար են մարդիկ այդպես զվարվում կամ մենք ինչու ենք այդպես զվարվում ինչու են գնում ጢրոճտուն տան ጢրոճը տեսնելու տան ጢրոճը ուրախանալու թե այնտեղ մեր ցանոթները ինքույն եղբայրներին հանդիպելու նրանց այդ զրուցելու ուրախանալու մեկսյուսի հոգսը պատմելով իր մխիթարելով հերադառնանք մեր տները եւ երկոր սիրելիներ իբրև ապագա առաջնորդներ հովիվներին հովիվներ դեն առաքելու մեր սովործնել որ փարսենցների պես կեղծավորության այդ ախտով չվարակվեն որովհետև փարիսեցիները, թեամենք ամեն, ամեն ինչով դիապետում են Սուրբ գիրքի ճշմարտություններին, անգիր գիտեն Սուրբ գիրքը, բայց հերու են ճշմարտությունից, որովհետև նրանք մարդկանց բաժանել են դասակարգերը, հարուստներին այլերpéին վերաբերվում աղքատներին այլերpéին վերաբերվում, առողջների հետ այլ ձևերին շփվում, հիվանդների հետ այլ ձևերին շփվում։ Եվ այնպես էլ այդ acts-ը մեր բոլոր ժամանակների մեջ կա։ Մենք էլ ցգտում ենք միշտ առողջ չի հարուստի իմաստունի հետ ընկերությունը բարեկամությունն էր որովհետև հիվանդ անտեսվածը միշտ էլ արհամարված է եղել բոլոր ժամանակներում եւ ուզում է որպես հոգեւորներ իբրև առաջնորդներ հանկարծ մարդկանց մեզ զանազանություն չդնային։ Տեսեք փարիսեացները ատում էին Հիսուսին։ Չարությամբ էին լցված Հիսուսի հանդեպ, բայց միշտ խոստովան որ Հիսուս դու անաչար մարդ ես, մարդկանց մեջ տարբերություն չես դնում որովհետև Հիսուսի համար երկնքի արខայցն ու տեղը եւ հարուստի եւ աղքատի համար եւ իմաստունի համար եւ տգետի համար, թե մեղավորի համար, թե անմեղի համար։ Եթե մարդը զղջումով ապաշխարությամբ դիմում է իրեն եւ ինքը այդ մարդկանց առաջնորդում է դեպի հավիտենական կյանք։ Փարիսեցիներ այդպես էին վարվում, որովհետև նույն մեղքը, օրինակ շունության մեղքը, եթե հարուստներ գործում կարող էին արդարացնել ասել, որ ոչինչ սայթակելես կարող լինի։ Եթե աղքատներ անում, կարող են այդ աղքատի պատժել, պատիժ դնել նրա վրա, նեղություն պատժել, որ ինչպես ես համարցակվել դու այդպես վարելես։ Այնպես էլ մեր կյանքի մեջ, երբ որ հարուստը հայոյում, ե, մենք այդ հարյունքի վրա ժպտում ենք, եթե աղքատ է, ասում ենք, ինչու ես հայոյում, ամոթ այդպեսի բան չի <body> ասես, կամ ուսուցիչը երախային, երբ որ աղքատի երախա է, սխալվում է, կարող է անշնորհ բառով վիրավորել, եթե հարուստը ասել բալիկ ջան այդպես չէ, այսպես պիտի անես։ Հոգևորականը կարող է հարուստը անշնորհք բայել եգեցուն, մեغم հանդիմանել աղքատի վրա բարկանալ, գորգորալ։ Այնպես էլ մենք մեր կյանքի մեջ։ Ուրեմն այս կեղծավորությունից է Հիսուս ուզում էր որ իր աշակերտները խուսափեին։ Իսկ ինչու է Հիսուս նմանացնում թթխմորին։ Կեղծավորությունը գիտե թթխմորը այն փոքրիկ խմորն է, որ պահում ենք բանկաների մեջ թթվածնում էին եւ երբ որ պիտի հաց թխեին տաստի մեջ, ալյուրի մեջ էին դնում ծածկում են եւ որքանի ժամ հետո այդ ամբողջ ալյուրը խմոր էր դառնում, իր նշանը էր դարձնում, այնպես էլ այդ խմորի օրինակով Հիսուս Մեսիայի, եթե փոքրիկ մեղք, մի փոքր կանշան մեղք կ, եւ այդ մեղքը դնեք ձեր մեջ, որոշակի ժամանակ հետո այդ մեղքը ձեզ իր նշանը պիտի դարձնի։ Ձեր ինքնությունից, ձեր մաքրությունից, ազնվությունից պիտի զրկի եւ իր նշանը պիտի դարձնի մեղքի նշան։ Այսինքն մենք աշծով ворթի լինելու զգացումից այդ կոչումից պիտի զրկվենք եւ աշխարի ворթի, մեղքի ворթի պիտի դառնանք։ Տեսեք հայերենի մեջ հատ գեղեցիկ մի բառ կա՝ երես փոխան, որ այն ժամանակva падգամա պա, պատգամավոր, պատգամավորներին էին ասում։ Հիմա մենք պատգամավոր ենք ասում, բայց հնում երես փոխան էին ասում, որ իշխանավորներն էին։ Եվ երբ որ մենք որևէ մեկին տեսնում ենք այդպիսի կենցաղի մեջ, ասենք դու քանի 30 ես, քանի մեն 30 ես, դու ինչպես ես այսպես վարվում։ Ուրեմ Կեղծավոր մարտ իր երես իր դիմագից անընդհատ փոխվում է, որտեղ շահ ունի, այնտեղ այսպես է վարվում, որտեղ որ, որ, որ օգուտ ունի, այլեր կերպ է վարվում, եւ թե պետ լինի, այս մեկին կդաբաճանի, այս մեկի հետ կլինի։ Եթե այս մեկի հետ բարեկամական կապեր ունի, բայց իր շահերը հակասում է սրանք դժնամանը, կգնա մեկ ուրիշի մոտ։ Եվ կեղծավորությունը այն նաեւ այն մարտիկ են, որ երես փոխան այդ կեղծավոր մարտիկային նրանք են, ովքեր որ փորձում են բոլորին հաջողանալ։ Եղცა որ մարդը փորձում է բոլոր մարդկանց հաջողանալ, իսկ բոլոր մարդկանց հաջողանալու այս ճանապարհին դու մոռանում ես գլխավորը, Աստուն հաճելին։ Ոչ թե հաջողանալը հաճելի լինելն, դրանք տարբեր բաներ են։ Եվ եթե մենք փորձենք Աստուն հաճելի լինել, մենք մարդկանց երբեք չենք փորձի հաջողանալ։ Դրա համար է Պողոս Արաքյանն ասում՝ «Քավլիցի, եթե ես մարդկանց հաջողանալու համար եմ այս ամենը անում»։ Որովհետև մարդկանց հաջողանալու այդ ճանապարհին մենք կորցնում ենք մեր նմանություն աստծոյ հետ։ Կործանում ենք։ Կործանում ենք այն շնորները, որ դրված էին մեր մեջ։ Եվ մենք դառում ենք մարտա կենտրոն, մարտասեր, մարտա տիած երբեմն, եւ մոռանում ենք, որ մենք ավելի շատ աստվածահաճոքյանք պիտի ունենանք։ Եվ սրա համար իբրև ղեկավարների առաքյանեն հզգուշացնի իբրև քրիստոնյաներ, իբրև པարզ մարդկանց, մեր մարդկային հարաբերություններն էլ պետք է ճշմարտության առակ կառոցվ vastնել։ Ամենավար օրինակը, որ մեր կյանքում կան շատ հաճա, որ երբ որոշակի տեղեր ենք մտնում, բանկեր կամ այլ կառույցներ, աշխատակիցները մեզ ժպտում են, որով հետև ըկաբառն են ասել, որ հաճախորդին պետք է ժպտալ։ Բայց այդ մարտը իր ներսում չունի այդ ժպիտը։ Նույնիսկ մարտը, որ մտնում եմ, դու այդ մարտուն չես սիրում։ Չես ուզում իր ներքն, բայց քանի որ դու այդտեղ աշխատում այդ ես, եթե ես վճարեմ, դու պետք է ժպտաս։ Եվ դիմացի մարտը դա շատ շուտ հասկանում ես մենք հենց հաշվում ենք, հասկան, մենք կեղծեցինք, կեղժպտացինք, եւ այդ կեղժպտիպը ավելի մեծ անդունդ է ստեղծում, քան մեղքը կարող է ստացել մեր կյանքի մեջ։ Դրա համար ինչ որ մեր հոգին է, այնպես էլ մեր արարտակինը պիտի լինի։ Ինչպիսին որ մեր հոգին է, այնպես էլ մեր դեմքը պիտի լինի, խղճագության, սիրո եւ ճշմարտության ճառագայթումով, սիրելիներ։ Երկրորդ եւ երրորդ համարները։ Որովհետեւ չկա ծածուկ բան, որ չհայտնվի եւ գաղտնի բան, որ չիմացվի։ Կանի որ իինչ որ խաբարի մեջ, ասեք լսելի պիտանի լույսի մեջ, եւ իինչ որ շտեմարաններում փսփսակ ականջների մեջ, պիտի քարոզվի տանիկների վրա։ Մեր կյանքում կանք կան մարտիկ եւ եղել են եւ պիտի լինեն, որ նրանց արտակնապես կյանքը այլ բանը, ներքին կյանքը մարթու այլ բանը։ Մարտը արտաքինից շպտում է, բայց ներքուստ ինքը դժգոհ է։ Արտակինես կարող է տխու լինել, բայց իր հոգին խաղաղության մեջ լինել: կամ արտակին կյանքը, Երևածող կյանքը, որ մենք ամեն օր մարդկանց մեջ ապրում ենք, կարող է ազնվության, արդարության, քաջության, խիզախության կյանք լինել, բայց ներսից վախկոտի, նահանջողի, թույլի կամակատարի կերպարանք լինել։ Եթե Հիսուս ուզում է, որ са հանի մեր վրայից այս դիմակը կեղծիքի դիմակը հանի մեր վրայից եւ ճշմարտությունը բացահայտի ինչպես որ դերասանը բեմի վրա ինքը դիմակ է դնում այդ դիմակի կերպարն է խաղում երբ որ բեմից իջնում է հանում է իր դիմակը եւ մնում, դիմակ մնում է ինքն իր հետ բայց երբ որ մարդը դիմակը դերը խաղալուց հետո դիմակը հանում եւ մնում է այդ դերի կերպարի մեջ նշանակում է որ ինքը իր եույնությամբ այդ նույն մարդն է գտել իր կերպարը որ խաղում է մարդկանց մեջ Եվ այնինչ որ մենք தாக்குն ենք, այս մասը խավարի մեջ է կասում, ականջներին է փսփսում, պս պիտի բացահայտվի, տանիքներից պիտի բարձրաձայն ասվի։ Մեր բոլոր մտածումները, մեր բոլոր խորհուրդները տերը գիտի իրեններ։ Գիտի մենք ինչպես ենք մտածում, ինչ են մտածում, բարձրաձայն ինչպես են կարտահայտում, բայց մեր միտք այդ չէր ուզում ասեր։ Մենք երբեմն մեն մարդուն ժպտալով ինչ-որ բան ենք ասում, պես մեր մտքի մեջ այդ մարդուն արհամարում ենք եւ ուզում են որ մենք այդ կարողանանք մեր միտքն եր մաքրել եւ ինչ որ մենք մտածում ենք, մեր լեզուն, մեր <body>-ն դա խոսի։ Եթե ճշմարտությունը, թող ճշմարտությունը լավ բժշկ կնա չէ, հայրերը ասեին, ով տեսնում է մարդու ցավը եւ անտարբեր անցնում է ելնա, ով տեսնելով ցավը ցավեստում է բժշկին, բայց փրկելու համար որը մենք այդպես պետք է կարողանանք մեր դիմագիցը պահել։ Երբ երկրորդ սյունն է, այստեղ խոսքը հոգևոր իմաստով Հիսուսի վարդապետության մասին է, որովհետև Հիսուս շատ հատճախ առաքյալներից շատ բան առանձին էր խոսում, նրանց առանձին էր բացատրում եւ ասում էր կա ժամանակ, որ ինչ որ ես ձեզ հիմա ասացի, դուք բացահայտ կիելնեք եւ աշխարուն կքարոզեք։ Այն ինչ որ դուք տեսաք առանձին, հիմա դուք ինքներդ պիտի դրա մասին պատմեք օրինակի համար։ Պայծառակերպության դռագը Հիսուս հարությունից հետո աշակերտները գնացին եւ պատմեցին որ թաբոլեռան վրա Հիսուս պայծառակերպեց եւ Աստված ասաց որ սա իմ սիրելի որդի։ Եվ մեկ ուրիշտեղ առաքյալները հարցրեցին թե դու ինչու ես դու առակներով խոսում tern ասում է դուք նախպիտի իմանաք աստծո արքայության գաղտնիքները հետո որ նոր կարողանanak այդ խորությունները հասնել դարձնել յուրաքանչյուրը մարդուն։ Ուրեմն զգուշ լինենք սիրելիներ որ ինչ որ մենք խոսում ենք, մտածում ենք, ինչ որ մենք տեսնում ենք, ինչ որ մենք լսում ենք, այդ ամենը цаծուկ չպիտի մնա, այդ ամենը միոր պիտի բացа հայտվի։ Եվ այդ բացа հայտումը պիտի լինի մեր քրկության համար, ոչ թե մեր դատապարտության համար։ Կան գաղտնինքն է, որ միայն ես գիտեմ իմ կյանքը։ Ես եւ Աստված։ Ես գիտեմ ես ինչписինը։ Ես գիտեմ որտեղ եմ կեղծել, ես գիտեմ որտեղ եմ խաբել, որտեղ եմ արհամարել։ Եվ Տերը գիտի։ Բայց եթե ես չկարողանամ ի մեջից այդ ամենը ինչ որ ես արել եմ մաքրել, միուր այդ ամենը պիտի երևա եւ մարդիկ իրականությունը պիտի նան մի մասին թե ով եմ ես եղել իրականում եւ ինչպեսին եմ ես եղել իրականում։ Եվ այդ ժամանակ ես ամոթա հար պիտի լինեմ, որ կարողացել եմ մարդկանց խաբել, կեղծել, բայց ոչ երբեք հաստո ճշմարտությամբ ապրել այս աշխարհի մեջ։ Դրա համար զգուշ լինենք մեր կյանքի մեջ ինչ որ մենք գախնի խոսում ենք, ասում ենք, որpիսի տեր են՝ Նյուր Դատաստանի ժամանակ մեզ չհիշեցնի։ 4-րդ համարը, բայց ասում եմ, ձես իմ սիրելիներ, մի զարուրեք նրանցից, որ մարմինն են սփանում եւ դրանից հետո ավելի բան անել չեն կարող։ Այս մի քանի համաների մեջ տերը 5 անգամ պիտի ասի՝ մի վախեցեք, սիրելիներ, մի վախեցեք, որովհետեւ վախի պատճառով է որ մարդը կարող է ուրանալ, խապել, դավաճանել, մատնել, կեղծել, վախի պատճառով։ Եվ վախ այնպես է մի զգացողությունը ումեր մեջ, որ ակամայից արտանանում է։ Եվ յուրաքանչյուր մարդ, ով ապրում է այս աշխարի վրա, չի կարող չվախենալ։ Թեև ինչքան էլ որ մեր հավատքի ուժը, զորությունը մեզ բացահայտում է հավիտենական կյանքի մասին իրողությունը, մենք հավատքով ապրում ենք այս աշխարի մեջ, բայց նաև վախենում ենք մայս նաե վախմոտը դាប់ դбнаական վիճակ է, մեր կյանքը անընդհատ շարնակվում է, անընդհատ կյանքում ամեն բան փոխվում է ու դրա դեպքում մեր վախերն են ավելանում։ Եթե մենք առաջ շատ հագիստ կարող են նստել մեքենան մեր ուզաստեղը գնել, ասում ենք վախով են գնում, դեռ չգիտենք դիմացի մեզ ինչ է սպասում։ Եթե մենք այսօր տարիներ առաջ մենք կարող ենք հագիստ փողոցում քայլել, զբոսնել, չվախնա, այսօր վախ ունենք։ Եթե տարիներ առաջ մեր մեծերը իրենց ստանդարդները չեն փակում, որովհետև վստային ոչ փոքր գողություն հիմա բոլորը մեր տանդերները փակում են, որովհետև սա մեր բնական վիճակն է։ Եվ երկրորդ՝ նաև մեղքի զգացումից է, որ մենք վախում ենք։ Տեսեք Պետրոս Սարաքյալը, չէ, որ հավատք ուներ, ամենաքաջն էր, ամենահամարցակներ, բայց երբ որ եկան Հիսուսին ձերփակալելու, վախեցավ։ Երբ որ իրեն հարցին դուել Հիսուսի հետ է իր, 3 անգամ մուրացավ, ասեց որ ես Հիսուսի հետ չեմ բրեմ տեսեք, վախը մեր մեջ ինչեր կարող է ցնել։ Դավաճանություն, մատնություն, ուրացում, սուտ, կեղծիք ամեն բան։ Բայց վախենալու հետ մեքտեղ Հիսուս իշնում որ сиլներ, ես ձեզ հետ եմ։ Եվ այստեղ խոսքը մեր մարդնավոր կյանքի mahva մասին է, այսինքն որովհետև պետք չէ մահից վախենալ։ Տեսեք, ասում է նրանք, որ մարմինն է սպանում, դրանից հետո ապել բան չեն կարող անել մարմինն են ուրեմն այս աշխարհի մեջ մահը անհուսալի է սիրներ, մահը մեր կյանքի անբաժանելի մասն է։ Սուրբ Գիրքն ասում է՝ ուրախությունը, տխրությունը, ու ու հարազատ քույրերի պես ցայլում են ամեն օր մեր կյանքի մեջ։ Եվ երբ եկա ծնունդ այնտեղ կա մահ, բայց ինչքան որ մենք ապրում ենք այս, այս աշխարհի մեջ, մենք ավելի շատ հիմա է սկսել ենք մահից վախենալ։ Եթե Աստված մարդուն երբոր հանեց դրախտից, սիրելիներ, Մարդու կյանքը 1000 տարի սահմանեց, բայց ոչ ոք անգամ առաջին մարդը, մեր նախահայր Ադամը չկարողացավ 1000 տարին դրածնել։ Երբ որ նայում ենք պատմությունը կամած կամած մեղքի պատճառով մարդկանց կյանքի տարիների կյանքի տևողությունը կրճատվում է, եւ այսօր Դավիթ Մարկարեն ասում է, մարդու կյանքի տևողությունը դարձել է 70 տարի։ Եվ այսօր էլ աշխարում մարդը ինչին 70 տարի ապրում, եւ գնալով է շեմը կարծես յերիտասարդանում է, որովհետեւ մեղքը շատանում մեր կյանքի մեջ եւ մեղքը կրճատում է մեր կյանքի մեջ։ Մեր կյանքի օրեր այս աշխարհի մեջ եւ դրա հետ մեկտեղ նաեւ համաճարակներն են շատացել, պատերազները, բնական աղետները, որ ամեն օր, ամեն ժամ մարդու կյանքը մահվան եւ կյանքի yezragatsum այսպես վախի մեջ են 빠ում։ Բայց Հիսուսի նպատակը մենքն ասում եմ ձեր մարմինը կարող են սփանել, դրանից ավել ոչինչ չեն կարող անել։ Այս աշխարում ամեն մեկի շատ կարող են նեղություն տալ, ցավեցնել, տանջել, ստորացնել, լվաստ տանել, վերջին բանը որ կարող են անել մարդու հետ, ընդամենը սպանել։ Որիշ ոչ մի բան չեն կարող մեզ հետ անել։ Եվ մենք պիտի հավատացաներս դիտակցենք, որ միայն մարմինն է մեր մահանум։ Մեր հոգին չի կարող մահանալ, մեր հոգին հավիտենական է եւ պատկանում է Աստծուն եւ սողում ունի, մաստունի ժողով գրքի մեջ ասում է, կա ապրելու ժամանակ եւ կա մեռնելու ժամանակ։ Երբ որ ասում են մարդը մեռնում է, իր հոգին վերադառնում է այնտեղ, որտեղից որ եկել էր։ Ուրեմն մահով մենք հավիտենական կյանքի դուրն ենք βαցում այս համար եւ հարության հույսով։ Եթե այստեղ մեր մարմինը սփանում են, այդ մարմինը ժամանակավոր պահվում է գերեզմանի մեջ հարություն առնելու հույսով։ Եվ մենք մարդուն էլ հուղարկավորում ենք այդ հարության հույսը, որ դնում ենք այդ հողի մեջ այդ մարմինը։ Սպասումը, որ մի օր այդ հողը պիտի բացվի եւ հարություն պիտի առնի եւ նույն մարմնով, նույն հոգով պիտի ներկայանանք Աստծուն կամ հավիտենական կյանքի մեջ ապրելու կամ հավիտենական կյանքից դուրս հավիտենական խավարի մեջ Աստծո ներկայությունը զրկված լինելով համար։ Դրա համար ասում եմ՝ իմ սիրելիներ, մի վախեցեք, մի զարուրեք, որովհետեւ միայն ձեր մարմինը կարող են սփանել, այլ բան չեն կարող անել ձեզ հետ։ Մեզանիս միայն այս ֆիզիկական մարմինը կարող են գողանալ։ Ո՞վս ոչ երբեք մեր հոգին, ոչ երբեք մեր ծրբությունը, ոչ երբեք մեր առաքինությունը, ոչ երբեք այն ճշմարտությունը, որի մեջ մենք ապրում ենք իրենին։ Եվ մեծագույն հաղթանակ այսօր աշխարհի մեջ Սատանա, որ մարդուն կարողացել է վախի զգացումով պատել որ մարդը միշտ вахենա ինչ որ բանից եւ այդ վախից դրթված ինքը ուրանա, մատնի, դավաճանի, ստרקանա, կեղծավորության մեջ հայտնվի, դավաճանության մեջ հայտնվի եւ այլ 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 փորձություն ու նեղություն վախի զգացումից, որտեղ մենք միշտ վախի մեջ պատիժ ենք տեսնում, վախի մեջ պատասխանատություն ենք տեսնում, բայց Տեր ուզում է որ մենք չվախենանք, որտեղ յուրաքանչյուր մեր առարկը Արջին པային մեն կարող ենք շղճումը բապաշխարությամբ մաքրել մեր վրայից եւ հավիտենական յենք արժանանալ եւ աստծո ներկայութին նորից իրականություն դարձնել մեր յենքի մեջ։ 5-րդ համարը. Այլ ցույց կտամ ձեզ, թե ումից պետք է վախենակ։ Վախեցեք նրանից, ով սպանելուց հետո ゲհեննետելու իշխանություն ունի։ Այո, ասում եմ ձեզ, վախեցեք նրանից։ Տեսեք, Հիսուս խոսքը ուղում է աստծուն։ Այլ ասում եմ, ես вахեցեք նրանից, որ իշխանություն ունի սփանելուց հետո մեզ Գեհենի կրակի մեջ նետելու։ Աստուծ ասում է վախեցեք, բայց ի՞նչ է նշանակում Աստուծոս վախենալ։ Նախ հարց տանք մեզ՝ պետք է որ մենք Աստուծոս վախենանք։ Սուրբ գիրքը այդ վախը նկարագրում է գեղեցիկ բառով՝ երկյուղ։ Երկյուղը վախ չէ։ Վախը միշտ իր մեջ քիչ առաջել ասացի՝ պատիժ կամ պատասխանատրություն է բայց երկյուղը հարգանքուսերը ուրեմն աստծուն պետք է ոչ թե աստծո ոչ թե պետք է վախենաս որի դեպքում աստված կարող է քեզ պատժել այլ աստծո պիտի երկյուղ ունենաս որպեսի մեր առարկով իրեն ցավ չպաճառեմ ես վախենում եմ աստծո ոչ թե նրա համար որ աստված ինձ կպաժի ես վախենում եմ որ ես իմ առարկներով աստուն ցավ չպաճառեմ նրա սերը չա, նրա սերը չար, չար համար եմ նրա վերած բարիկը ես չանտեսեմ, նրա ապարքեված կյանքը ես չփչացնեմ, չմսխեմ, իմ ժամանակը որ տարված էս աշխարի մեջ ապրելու այլ բաների համար չզորոյացնեմ։ Այլ կարողանամ այդ կյանքի տեխողության ճանապարհի մեջ աստուն գտնել։ Ինչպես մեծերից մեկն ասում է, «մες կյանքը տարված է աստուն փտրելու համար»։ Փնտրում ենք աստուն, ասում են, «մահով մենք գտնում ենք աստուն»։ Իսկ ահից հետո մենք վայելում ենք Աստծո ներկայությունը, որը מסկյան կտրվածը նախ Աստծո փնտրելու համար։ Ուրեմն դรามար ասում է, վախեցեք, երկի ու ունեցեք աստծո, որ Երկու իմաստով եւ երկու տեսակի դժողքի մասին են խոսում։ Առաջինը դժողքային վայրներ, որտեղ որ, որ գտնուեն մերած մարդիկ, մերյալները, թե արթարները, եւ թե մեղավորները, այս դժողքներ, որ իջավ Հիսուս եւ այնտեղից արթար հոգիներին դուրսաներ։ Որպիսի պատկերացնենք, թե որն էր այս դժողքը, հիշենք Ղազա Աղքատ Ղազարոսի աղա առակս Սիրելին։ Հիշում եք, երբ որ ասում է մեծահարուստը մահացավ եւ դժողքի կրակների մեջ այրվում էր, Հանկարծ գլուխը բարձրաց եւ տեսավ հազարոսին, որ նստած է Հայր Աբրահամի գրքում եւ վայելում եւ խնդրեց, որ մի կաթիլ ջուր եւ Հայր Աբրահամն էլ ասաց, որ մեր մեջ անդունդ կա, որը նույն վայրներ, բայց այդ նույն վայրի մեջ մեռավ մարգարտիկ տարապում էին արթանները հանգստության մեջ վայելում էին եւ Հիսուս երբ որ խաչվելուց հետո դրա մասին դերկը խոսենք դրված գերեզմանում հոգով իջավ դժող եւ դժողից դուրսան այն բոլոր մարդկանց ադամից ոչ միայն Հովանես մկրտիջ որ գտնվում էին եւ այդ մարդիկ ասում են դուրս եկան մտան քաղաք եւ շատ մարդիկ տեսան ու ճանաչեցին նրանց երկրորդ դժողը սիրելիներ իմաստով որտեղ այստեղ են ինչպես հոգա սաբեթանի մեջ են նկարագրված գեհենի իմաստն է որ նշանակում է վայր, որտեղ որ միշտ կրակ կա։ Ա, Գիտեք, երբ որ հрьяաները այդ ձոր այսօր Երուսաղեմի տարածաշրջանը, Երուսաղեմի շուրջն է, իդ ձորի մեջ միշտ կրակ էր վառվում, որովհետև այն ժամանակ եւ մի քա հрьяաները հերացան աստծոց եւ կուրքեր pastեցին, հետագա այդ ձորի մեջ ջարդեցին այդ կուրքին այնտեղ վառեցին։ Եվ հետո այնտեղ կրակ էին վառում եւ երբ որ հրյական դատարանը դա ու մեր այն մարքանց ովքեր մահապաճի են ընթարկա վերևից նետում էին այդ ձորը եւ քանի որ այնտեղ միշտ քրակ էր վարվում մարդ մտնում էր այնտեղ լացում էր գողում էր եւ աթամները կրճ տաստում էր եւ այս տեսարանը դարձավ դժողքի կերպարանքը թե ինչպեսին դรามար եւ որովհասմե այնտեղ պետք է լաց եւ աթամների կրճտոց այս տեսարաններ հիշում որ մարդիկ իրենք իր տեսնում էին ամեն օր թե ինչպես է մարդ թե որ դատարան իրեն падժում է երբ որ դատարանը падժում է մարտը հայտնվում է իր պատի ժգրելու վայրում, կրակի մեջ արված լացում է եւ ատամները կրճո տանում է եւ բարը, որ մենք արաբերենից վերցացած ասենք Ջահանդամը գնաց, այդ Ջահանդամը այդ կրակի մասին է խոսքը, Գեհենի մասին է, Գեհենն է, է, որ արաբերեն Ջահանդամը նշանակում, որ որտեղ հավիտենական կարանք եւ տանջանք կա եւ խաբար կա, իրեններ։ Այս դժողքի մասին է։ Բայց հոգևոր իմաստով, որ մենք նայենք Աստված մարդու կորոսցիան համար չէ, որ մարդun բաժոմը։ Այլ հիշու՞մ եք առհակի մեջ ասում են նրան հանեք արտակին խավարը, որտակնի լաց եւ ատան։ Այն արտակին խավարը, որ դժողքի իմաստով օգտագործում ենք այն վայրն է, որտեղ որ Աստված չկա։ Աստոց Սիրուս դատարկված վայրն է դժողքը եւ այն մարդիկ, ովքեր որ կը մեղանչեն, իրենք Աստուն կար համարեն, իրենք կհայտնվեն այն վայրում որտեղ որ, որ Աստծո ներկայությունը չի լինի, Աստծո ողիտարությունը չի լինի։ Եվ վերջին մի բան այս հատվածը պսակենք, որ Աստված երբեք մարդուն չի պատժում։ Աստված երբեք մարդուն պատժելու համար չէ ինչ որ անում։ Մարտ ինքն է երբ պատժում։ Մարտը ինքն է, որ չի սիրում այն, ինչ սիրելով չառանում է, հետո ատելությամբ եւ ատելությամբ էլ աչքերը փակում ու գնում այնտեղ, որտեղ որ չկա habitenakan սերը մեր սիրեցյալ Հիսուս Քրիստոս այնտեղ չէ։ Եվ այտ արտակին խավարի մեջ է, որ լինում է լած եւ ատամների կրճտոտ սիրելիներ։ Հաջորդ համարը 6-7 համարները, չէ որ 5 ճնճղուկ 2 դահեկան է վաճառում եւ նրանցից ոչ մեկ աստո առաջ մොරածված չէ։ Նույնիսկ ձեր գլխի բոլոր մազերը հաշված են։ Մի վախեցեք, որովհետեւ դուք շատ ավելի հարգի եք, քան ճնճղուկները։ Ին կրիստոնյանով հավատքով չի ապրում այսինքն ըգայությամբ արժեք չունի։ Պեսեք Հիսուս օրինակը վերոմ է ճնջողին, ասում է 5-ը ճնջուկը 2 դահեկան արժեն։ ասում են նրանց համար էլ Աստված իր հոգացությունն ունեմ, ուրեմն ոստո համար ամենափոքրը ամենաչնչին բանն էլ աշհадրություն կենտրոնում է պահում Աստված։ Ճնջողուկները իրենիներ թրջուների մեջ ամենաամեն անտեսվածներն են եւ այն ժամանակ ճնջողուկի վաճառքում զբաղում էին բացառապես աղքատները։ Օրվա հացը հայթայթելու հայդ, հայդ համար եւ արժեք չունեն այդ երկու դահեկանն ལ་ արժեք չունեն եւ աստված ասում է որ նրանց համար էլ ես տնունություն ունեմ նրանք էլ իմ աչքից չեմ վրիպում նրանց մասնին էլ ես հոգ տանում որ એમ առավել եւս ձեզ համար որ դուք մարգիկեք բայց այն քրիստոնյաները ովքե որ իրենց վկայությամբ են ապրում իրենց հավատքը վկայում են առանց վկայության հավատքը մեռած հավատք է դրա համար Հակոբոս Սարահյանն ասում է հավատքը առանց գործերի մեռած է մեր հավատքը, մեր կյանքով, մեր գործերով, մեր խոսքով է, որ արտահայտվում է, որ մարդիկ տեսնում են, հասկանում են, որ մենք քրիստոնյական կյանք ունենք, քրիստոնյական շունչ ունենք եւ քրիստոնյական վկայությամբ էլ ապրում ենք այս, այս աշխարհի մեջ։ Նաե ուշադրության արժանից իններ, ովքեր որ այդ վկայություն ունեն իրս կյանքի մեջ։ Տեսեք Մաթեոս Ավետարի մեջ ասում է Երկու ճնճղուկ 5 դահեկան, այստեղ ասում է 5-ը ճնճղուկ, 2 դահեկան, եւ մկնության մեջ ովանես ծործորիցի վարթապետն ասում է այդ երկու ճնճղուկներ ասում է օրինակն են մարթու, հոգու եւ մարմնի, ասում է եթե այս աշխարի մեջ մեր մարմինը սփանմի, մեր մարմինը ցած է ընկնում, ապա հոգին չեն կարող սփանել եւ ասած թույլ չի տալ մեր հոգին ընկնի եւ կպնի գետնին։ Դրա համար էլ Հիսուսի նախորդ խոսքն է որ մի վախեցի այնց, ով որ մեր մարմինն է սփան, մայլ նաեւ աստծ ով կարող է թեմարմինը թեմեր հոգին դժողքի կրակների մեջ այրել։ Եվ տեսեք, սիրներ, հաջորդ հատվածի մեջ ասում են՝ նույնիսկ ձեր գլխի մազերը հաշված են, եւ առանց աստծո գիտության մեր գլխից մի մազ անգամ ցած չի ընկնի։ Իսկ ինչ է ցույց տել, որ Աստված մեր կյանքի բոլոր առհամարամասնություններին տեղյակ է։ Աստված մեր կյանքի բոլոր բոլոր ի լողութներից տեղյակ է գիտի մեր ցավը, մեր ուրախությունը, մեր տխրությունը, մեր հաջողությունները, մեր ձերբերումներն ու մեր ցախորթուն ամեն բանից տեղյակ եւ ներկայ է դամեն ինչի մեջ Աստված։ եւ առանց Աստծո գիտության չի լինում որեւէ բան մեր կյանքի մեջ, մեր մազը անգամ առանց Աստծո գիտության չի ինկնվում։ եւ տեսեք, շատ հաճախ պիտի հարցնենք, իսկ ինչպես է որ մեկին շատ է տրվում নেգություններ, դժվարություններին, մեկը շատ հեշտությամբ։ Ուրեմն մեր ցանկ այնքանով է պահված Աստծո ձեռքերի մեջ, ինչքանով որ մեր ցանկը պետք է Աստծո ծրագրերի համար։ Եթե պետք է որ ես հիվանդանամ իր парքի համար, ուրեմն ես պիտի հիվանդանամ։ Եթե պետք է որ ես առողջ լինեմ, պետք է որ լինեմ։ Այնքան ժամանակ, քանի դեռ Աստծո ծրագրի համար ես սպիտանի եմ։ Եվ ինչ որ պատահում է մեր ցանկի մեջ, շատ հաճախ մենք մարտիկս առաջին մեгаդրական խոսք ուղում ենք Աստծուն։ Ինչու՞ Ինչու Աստված մեզ չլսեց։ Այսքան աղոթեցինք, ինչու այսքան նեղություններ, այսքան arachnini ապրեցինք, բայց دشվարությունների մեջ անից չհերացան։ Այսինչ Մարտը, մեղավոր Մարտ էր, բայց մեղքով իր, մեղքի իր կյանքը, իրեն հարստություն բերեց, աշխտոն բերեց, հաջողություն բերեց, ից այս նեղությունների ու دشվարությունների մեջը։ Գիտենք մի բան, այն մարտ, ով որ հավատում է Աստծուն, արդեն իս տրishna մի ունի։ Սատանը փիտի պայքարի ամբողջ ուժով այդ մարտու հետ այն մարդով չի հավատում աստծուն ինքը ընտրել է մեղքի աշխարը սատանն պիտի նրա օրինակով մեզ գայթագրի որտես չի հավատում մեղավոր մարդը ամեն օր թម្រանույթը օգտագործում խմում է հարփում է շնանում է կամ այլ բանով տեսեք բայց հաջողորը որովհետեւ մենք կասկածենք ինչ է աստված ուզում մեզանից ո՞նց կարող է այս մարդ այդ պիսով հաջողունն է բայց մենք մի բան մոռանում որ սատան այդ ամենևին որ տալիս է հենց այնպես չի տալիս ինքը մեզանից ինչ որ բան է պահանջում այդ ինչ որ բանը մեր հոգին է այս աշխարհի ժամանակավոր հաճույքները այս աշխարհի ժամանակավոր հարստությունը փառքը տալիս է փոխարեն հավիտենականության մեջ վերสนու է մեր հոգին հավիտենական կորստի համար իսկ մենք նեղություններ ու դժվարություններ պիտի ունենանք տեսեք Պողոս Արաքյանն ասում եմ մեջից ցավ ունեի որ շիպես ցաquմ էր եւ ասում է երեք անգամ խնդրեցի աստծուն որ հանի է, այդ ցավը, որը չէի կարողանում տանել։ Բայց Տերն ասում է, որ դու առաքել ես իմ շնոր արդեն բավական է, որ դու ունես։ Պետրոսը առաքյալը ինքնը նեղություններ, դժվարություններ ուրացավ, տිරոջը երեք անգամ հետո կեղծավորության մեջի մեջ այնպես Պողոսը առաքյալն է ասում, բայց երբեք հետո չվախեցավ գնալու Հիսուսի համար խաչվել, այնն էլ գլխիվայր իրեն արժանիտ չհամարելով։ Հիսուսըպես հաչվել։ Արաக்கியաները բոլորը վախեցան փախան։ Հիսուսին մենակ թողեցին, բայց երբ որ Հիսուս հարություն առավ, բոլորը հավաքվեցին, լցվեցին եւ հետո բոլորը գնացին, Բացի Հովանես Արաக்கியալից, ով իր մահով մահացավ, բոլոր մյուսները նահատակվեցին Հիսուսի համար։ Ուրեմ այս վկայության կյանքն է, սիրելիներ, որ պետք է յուրաքանչյուր կյանքի մեջ լինի։ Եվ տեսեք, բնական է, որ բախը বেরում է ուրացումեր կյանքի մեջ վախն է երում ուราցում եւ այդ կյանքի մեր կենցաղի մեր զավակի համար եւ մայ տեսեք մի գեղեցիկ օրինակ պատմեմ ձեզ Ի, մի օր մի եկեղեցու մեջ ասում է, է հազարավոր մարդիկ հավաքված պատարակիին մասնակցում եւ երբ որ քաղանան ասում են խաղաղություն ամենցին բոլոր ասում են ամեն ալելուիա եւ փառաբանում են աստծուն եւ այդ պահին հանկարծ Դա ճարեն մտնում է խոմ մարտիկ զինված եւ ասում են՝ ով որ Քր Քրիստոսին հավատում է, մնա ի Հեղեցում, ես նրանց պիտի սպանենք։ Եվ բոլորը շտապելով իրար հրմշտելով խառնաշփոթի մեջ փախնում են, դադարում են Եկեղեցի, մնում են պատարագի քահանան եւ 20-30 հոգի մարտիկ։ Եվ հարցնում է դրանցից մեկ, ասում է քահանային, պատրաստ ես Քրիստոսի համար նահատակվելու։ Ասում է՝ այո, ասում է՝ դուք էլ եք պատրաստ։ Աստմեն, այո, ասմա դե ձեր պատարակը շարունակեք, ասմեն, բոլոր կեղծավորները դուրս եկան եկեցուց։ Ուրեմն տեսեք, սիրելիներ, ինչը կարող է ունենալ մեր մեջ բեր այդ վախը, կարող է ուրացում բերել, եւ դրա համար ասմեն մի վախեցեք, ես ձեզ հետ եմ, որովհետեւ դուք ավելի արժեք ունեք, հարգանք ունեք Աստծո մոտ, քան ճնճղուկները։ Որը մենք արժեք ունենք Աստծո մոտ, ողագորթ է անում է, արթար թե մեղավոր, սիրելիներ, մենք արժեք ունենք Աստծո մոտ և կարևոր չէ մենք ինչ պիսին ենք այս պահին կարևոր թե մենք ինչպիսին պիտի լինենք հետո միևնույն է պիտի կանգնենք մեր մահվան ճանապարհին որ պիտի դուրս գանք մտնենք այդ ճանապարհով դեպի հավերժություն գնալ այդ պահին ինչպիսին պիտի լինենք ես մի ժամանակ մեղավոր էի ճանաչում Քրիստոսին ճանաչեցի փոխվեց իմ կյանքը հիմա ցանկանում կյանք, եմ Քրիստոսի հետ եթե այ mesh կար մեղքերը որ առաջ գործում ենք մե շատ հիմա քիչ փոքրացրել ենք դրաམ་արը ասում է Պողոս արաքյալը դուք միշտ քննեք ձեզ տեսեք ինչպիսին եք դուք երբ որ հավատացիկ եւ ինչպիսին եք դուք հիմա ինչպիսին ենք մենք երբ որ ճանաչեցինք Քրիստոսին մինչ այդ մեր մեջ կար չարություն, անտարբերություն, չկամություն, նախանձ, հպարտություն, ծուլություն, ագահություն, եսասիրություն, դրամապաշտություն ամեն ինչ կար մեր մեջ բայց երբ որ Քրիստոսին ճանաչեցինք իրականում Քրիստոս եկա մեր մեջ բնակվելու մենք փոխվեցինք ոչ մի անգամից, որովհետև տարիների ժանքը չէր կարող մի անգամից մաքրվել, կամած կամած աղօթքի, պահեցողության, տքնությունների դժվարություններ միջով անցնելով հավատարմությունը ապահելով մենք փոխվեցինք։ Եվ գնում ենք այդ փոփոխության ճանապարհը։ Բնականաբար, մռնչացող արյուծիպես էր սատանան սպասում ես թե ինչպես մեզ կորցանի։ Բայց ովոր ոչ միջև վերջ համբերի, որովհետև նեղությունները, դժվարությունները ոչ թե հուսահատության համար են, այն մեր հավատքը ուժեղացնելու համար։ Եվ քանի դեռ մենք Աստծո համար արժեք ենք ներկայացնում, Աստված ուրախանում է մեկ մեղավորի դարձով, որը մենք այդ մեկ մեղավորը կարող ենք լինել մեր կյանքի մեջ։ Մենք կարող ենք փոխել մեր կյանքը եւ Քրիստոսով ապրել սիրելին։ Եվ ջանջուղից ավելի արժեք ունենալ Աստծո համար։ Եվ Աստված পিডի ASCII՝ մի վախեցեք, մի զարհուրեք։ Ոչ գեհենի կրակից, ոչ ձեր սպանողներից, ոչ ձեր հալածողներից, ոչ ձեզ, ձեզ արհամարੋਂ, որովհետև ես եմ ձեզ հետ։ Ես միշտ ձեզ հետ եմ։ Եվ այդ վախը մեր մեջ ուրացումի զգացում չի առաջացնի։ Եվ հաջորդ համարները հենց դրա մասին է պիտի խոսի, թե ինչպես մենք պիտի խոստովանենք Քրիստոսին, ինչպես պիտի կարողանանք մեր հավատքը պահենք, որբիսի Հիսուսը մեր սպահի Աստծո most սիրելին է վեց 7 համարները կկներեք, կարդացինք 8-րդ, 9-րդ համարները։ Ասում եմ, ձες ով որ մարդկանց առաջ խոստովանի ինձ մարդ ու worth-ին էլ նրան կխոստովանի Աստծո հրեշտակներ առաջ։ Իսկ ով որ մարդկանց առաջ ինչ կուրանա, Աստծո հրեշտակներ առաջ պիտի ուրացվի։ Սա Հիսուսի կողմից իր ներ հրամայական չէ, պարտադրանք չէ։ Իսո՞ս չի հրամայում, որ պարտավոր եք ինձ հետևել, ինձ հավատալ։ Չի հրամայում, ասում է, ով որ ինձ մարդ կանծ առաջ կխոստովանի, ես էլ իրեն աստծո առաջ, աստծո հետագն առաջ կխոստովան։ Ով որ ինձ կուրանա մարդ կանծ առաջ, ես էլ նրան ծկուրանամ աստծո առաջ։ Սա սիրո կանչ սիրելին է, սիրելիներ։ Որովհետև այն քրիստոնյանով հավատքով չի ապրում, վկայությամբ արժեք չի ներկայացնում, նա չի կարող ճշմարտության վերականինել այս կյանքի մեջ։ Մենք պիտի փորձենք այդպես ապրել, ով ուր ամեն Քրիստոսին դատարկ է կամ ապապակի աստծոշն ու ով որ ուրանում է։ Որն է այսօրվա դե ուրացումը, սիրո՛ն։ Տեսեք, հնուն շատ հեշտ էր քրիստոնյա լինելը։ Առաջին, երկրորդ, երրորդ դարերում, ասում են, ով է ասում են քրիստոնյա է, ասում են, ով է քրիստոնյա, ասում է՝ նա ով որ հավատում է Քրիստոսին։ Այսքանը բավական էր։ Կամ պիտի ապրեր, կամ պիտի նահատվի, որտեղ այն ժամանակա քրիստոնյաները Ինձ գործով էին ապացուցում, իրենց քրիստոնյա լինելը։ Այսօր 21-րդ դարում բավական չէ, որ ասես՝ ես քրիստոնյա եմ եւ հավատում եմ Քրիստոսին։ Բավական չէ, որովհետեւ պիտի այդ հավatքը ապ, ապացուցես։ Ու ինչու է Հիսուս օրինակը ^{*} բերում եւ եթե դու խոստովանեք, ուրացումները բազում են այսօր մեր կյանքի մեջ։ Ամենապարզ օրինակը Երբ որ մենք որևէ տեղում հյուրենք լինում, խնջուքի կամ որևէ առithով հավաքված ենք լինում, շատ հաճախ, երբ որ մեր ներկայությամբ առհամարում են Աստծո մասին առհամարանքում են խոսում, մենք լռում ենք։ Հանկարծ չմատնենք չմ մենք որ քրիստոնյա ենք։ Երբ որ որտեղ գիտենք, որ Աստծուն չեն հավատում, մենք վախենում ենք խոսել Աստծո մասին։ Այսօր աշխարհի մեջ քրիստոնյաների հալածանքները տարես տարի շատանում են։ Շատ քրիստոնյաներ նյութական մեջ են դժվարության մեջ են որ իրեն քրիստոնյա են հատկապես մուսուլմանական երկում արևելյան երկրներում եւ հատկապես քրիստոնյա երկրներում այսօր ավելի շատ հեշտ է քրիստոնյա երկրներում այլա դավան լինելը քան քրիստոնյա լինելը որովհետեւ չես կարող որոշ երկրներում խաչ կրել չես կարող քրիստոսյանով աղոթել դպրոցում քրիստոսի մասին խոսել սուրբ գիրք դպրոցում կարդալそれ քրիստոնյա երկրներում բայց ի հեճուկ էս այդ ամեն ինչի հակառակ է այդ ամեն ինչի մենք պիտի փորձենք վկայել որ մենք քրիստոնյա ենք եւ մեր իրավունքներն ունենք այս աշխարիի մեջ մենք այսօր աշխարիի այս մեջ շատ նկարագր, քրիստոնյան շատ թույլ մարտ են նկարագրում որ քրիստոնյա պետք է տխուր դեմքով, ախեցող մեին, աղոտքով, աղոտքով ապրող մարդը լինի բայց քրիստոնյա միայն պաշտպանվող մարդ չէ եւ հարցակող մարդն է իր առաքինությամբ, իր սրբությամբ, իր ճկնությամբ, իր հավատքով, իր պահեցողությամբ, իր աղոտքով, ցուրտ իր կարթնով պիտի հարցարվես այս աշխարիի վրա որպիսի կարողանա։ Միայն պաշտպանությունը շատ երկար մենք չենք կարող պահել։ Միայն պաշտպանությամենք մենք միուրտ plan կտանք։ Եվ մենք ինչ որ մեր գլխին գալիս է, մենք շատ հաճախ լռում ենք։ ասում ենք դե այդպես, թո եթե բոլորը չնանում, ես էլ չանեմ։ Անտարբերությունն է ուրացումը։ Եվ երբ որ մենք 7 մեղքերը թվարկում ենք, կա նաև 8-րդ մահացու մեղքը, անտարբերությունն է։ Մեր սրբությունների հանդեպ, մեր եկեղեցների հանդեպ, մեր հավատքի հանդեպ մենք փոխանցված սրբությունները պաշտանելու հանդեպ չունենք այդ նվիրումը եւ մերը չենք համարում եւ մենք սահմանապապկել ենք մեզ որոշակի սահմանների մեջ եւ մենք լավ քրիստոնյա ենք համարում լավ քրիստոնյան ա չէ ով ինքը առաքին է նա է ով կարողանում է մեղքի մեջ ապրով պայքարել մեղքի դեմ չվախենալ խոսել լրրելն էլ ուրացումը եւ եթե մենք մարդկանց առաջ այդպես խոստո ուրացանք անտարբեր եղանք Դենն էլ աս տարբեր բիթեր լինի։ Պիտի ասի, ես ձեզ չեմ ճանաչում։ Դրա համար է ասում, շատ շատերը կգան, կասեն՝ դեր, դեր, մենք հոуна կանչեցին, գործեցին, աղոթեցին, նույնիսկ հրաշներ գործեցին, ու էստերն աս մի բիթի ասեմ, որ ես ձեզ չեմ ճանաչում։ Սրանից ավելի մեծ դատապարտություն չկա, եթե որ մեկն ասում է, ես քեզ չեմ ճանաչում, որ դու գիտես, որ ինքը քեզ ճանաչում է։ Մեր կյանքի մեջ այդպես է չէ, ասում է, եթե որ մեր կողք մենք ընկնում ենք, շատերն ասում են, մենք իրեն չ Ինքը մեր ընկերը չի։ Դե պատկերացեք, երբ որ մենք կանգնենք Աստորաճ եւ Տերնն ասի, որ ես դες չեմ ճանաչ։ Դուք չխոստովանեցիք։ եւ դե դրա համար իրեններ ինք շատ զգուշ պիտի լինենք, որ այս աշխարի بەرած վախը, երկյուղը, անորոշությունը, սովը, պատերազմը, դաժանությունը, հանկարծ պատճառը պատճառը դառնան, որ մենք մորանանք տիրոջը։ Հիսուսը ասում է, որ աշխարի վախճանին Ամեն Ամ տեսակ չարությունների պատճառով ասում են ունի շատերի սերը պիտի ցամակի, բայց ասում են ով որ մինչև վերջ համբերի, նա կփրկվի։ Ով մինչև վերջ համբերի, ով մինչև վերջ կարողանա այդ ճշմարտությունը ողնել իրենին, եւ եթե կարողացանք ողնել, մենք կհասնենք հավիտենական։ Տերը մեզ աստծոյ հրեշտակներ արջեւ կը խստովանի, որ սրանք իբ հավատարիմ ծառաներն են։ 10-րդ համարը Եկող որ մարդու որդու դեմ բան ասի, Նրան պիտի nervi, բայց ով որ սուրբ հոգուն հայոյի, նրան չպիտի nervi։ Հիսուս ասելիներ. Ամենուր սերեր քարոզում, սերեր բերում ամեն մարդու։ Եվ տեսեք, այդ ցերوبը լասում է, եթե մարդու ворթ ու դեմ մի բան ասեք անգամ հայոյի, կnervիցես, բայց եթե սուրբ հոգու դեմ հայոյի, չպիտի nervիցես։ Առաջին համարի մասին խոսենք саտ ጢրոջ անсаհման ներողամտության մասին է խոսում եւ անսահման սիրո գurgurankի գուր մասին է խոսում։ Մեր կյանքի մեջ կան մարդիկ, որ եւ ամենքս էլ դրա մեջ ենք, մենք մեղքեր են գործում՝ դիտակցաբար կամ ոչ դիտակցաբար։ Եվ ոչ դիտակցաբար մեղքեր, այսինքն եթե մեկը Քրիստոսին չի ճանաչել, Քրիստոսի մասին არ համառանքով է խոսել, նույնիսկ հայոյել է, անիցել է կամ որոշակի սխալ բաներ, այլ փոր ինքը հավատում է զախջում է ինքը միանգամից nervace համարում Տերը ներում է ինչպես որ հիշում եք խաչալ ավազակ, ինքնորաստել հիշիր ինձ, երբ որ գաս, որտեւ հավատաց միանգամից, որ իր կողքին խաչված Աստծո որդին աշխարհի փրկիչն է։ Հիսուս ասաց այսոր ինքս այդ դրախտում կլինես։ Եվ սա անսահման սիրո արտահայտությունն է, որ ամեն մեղք մերս պիտի ներվի, եթե մենք զղջանք եւ ապաշխարենք։ Ամեն մեղք Եթե մենք զղջում ենք եւ ապաշխարում ենք, պիտի ներվի։ Սրան մեջ գուցե հակասություն կա իրոլին է որ ինչու պետք է Հիսուսի դեմ արված մեղքը ներվի, բայց Սուրբ Հոգու դեմ չներվի։ Տեսեք Հիսուսըստեղ կարողոր բառը ասում՝ Մարթու որդի հոգեթե շատերը Հիսուսին աստված չեն համարում այդ ժամանակ, իրեն որպես մարդ էին համարում եւ երբեմն տեսակ դավադրություն, կեղծիք, չարախոսություն, մեղադրանքներ Հիսուսի մասին, որովհետեւ չգիտեն, որ ինքը աստված էր, բայց երբ որ Հիսուսի աստվածությունը ճանաչեցին, հավատացին, Հիսուսներից, որովհետեւ այդ մարդիկ զղջացին իրենց ասածների առածների համար եւ ապաշխարեցին։ Բայց Սուրբ Հոգու դեմ հայոյությունը աններելի մեղքը մեր կյանքի մեջ, սիրելիներ, ինչու՞ հիմա տեսնենք, թե ինչու է Սուրբ Հոգու դեմ հայոցությունը մեղք եւ աններելի է Հիսուս համարում այդ մեղքը։ Սուրբ Հոգու գործելությունը տարատեսակ է, սիրելիներ։ Երբ որ մենք հին կտակարանը կարդում ենք հենց ծննդոց գրքի մեջ արդեն Սուրբ Հոգին ներկա եւ ասում է Սուրբ Հոգին շրջում է ջրերի վրայով եւ Սուրբ Հոգին ստեղծագործող ուժներ, ստեղծողներ։ Հոր եւ որդու միջոցով ստեղծագործող ուժներ։ Եթե բուրժերներ կայանան, բայց կسا մի կողմներ գործնայութ, սահմոսած գրքի մեջ ասում է Սուրբ Հոգին կուղարկեմ եւ բոլոր մարդիկ նորոգվեն։ Ուրեմն Սուրբ Հոգու գործնությունը մի սկողումը նորոգությունն է, որ մեռած մարդուցը մեռած բնությանը կենթանացնում, այսինքն՝ մեղքի մեջ մեռած կորած թաղված մարտը Սուրբ Հոգովը կենթանանում։ Երբ Սուրբ Հոգու կենթանությունը մերժելն է որ հայոյոցի նշանակում եւ այդ հայոյելը Հիսուսի ասած օրը որ, որ հայոյ Սուրբ Հոգուն նշանակում է մերժել Սուրբ Հոգին եւ անարգել Աստծո տված )); Ուրեմն այդ կենթանությունը մերժելն, այսինքն, շղճումն ու ապաշխարությունը Սուրբ Հոգով չկա շղճում ապաշխարություն առանց Սուրբ Հոգու Ու՞ այս Սուրբ Հոգին է, որ այդ շղճման արցունքները բերում է մեր միջից, մաքրում է մեզ ներսը մեր, մեր ամբողջության մեռած, փթած բնությունը կամած, կամած նորոգում եւ նոր մարդ դարձնում Աստծո ակերpbների շնորհների, առաքինությունները բնակեցնելու համար։ Սա առաջին։ Երկրորդ Սուրբ Հոգուն հայել նշանակը նայեմ բոլոր, բոլոր բարիկները, որնա գործում է եւ մենք այդ ամենը վերագրել ենք սատանային։ Տեսեք Հիսուսի بولոտ հարաշքները չէ, որ գործեց, մարդիկ վերագրեցին, ասում են որ դա սատանայի միջոցով բեղզեբուղի միջոցով է անում։ Եվ այնինչ որ մեր կյանքի մեջ այն բարիկները որ տեղի են ունենում, եւ մենք այդ բարիկները վերագրում ենք патоհականության, չէ, այսօր երբ որ մեկ ավտովթար է ունենում եւ փրկվում է, ասում է патоհաբար փրկվել է։ Կյանքում երբեք ոչ մի բան патоհական չի լինում։ Իսկ անգամ մարդը մրխի փողոցում հանդիպում է, դա патоհական չէ այนิչ ֆորմեր կյանքի մեջ տեսնում դա Սուրբ Հոգու նորոգության միջոցով է լինում եւ այս նորոգությունը մերժելը այս հրաշները այլ բաների վերագրելը սա է հայոյութի։ Երորդը ցիններ Սուրբ Հոգու դեմ հայութն է, որ մարդը առանց ապաշխարելու մեռնում է։ Երբ որ մարդը նույնիսկ իր մահվան մահճում չի ընդունում Աստողոյից ներկային այս Սուրբ Հոգուն ցույց չի տալիս իր նորոգի եւ մեռնում է այդպես, դա էլ հայութի։ Եվ չորրորդ վերջինը Սարսափելին սիրելին էր, չէ, վերջինը չէ, նախա վերջինը։ Ինքնասպանության մեղքը նաև հայոյուսնի, որտեւ աստծո տված կյանքը, դու հետ է շփորտում աստծուն, ասում որ չեմ ուզում։ Հուսահատության, պարտքերի, սիրո մերժվածության պատճառով չի կարելի գնալ վ կյանքին վերջ դալ։ Դա է հայոյուսնը, դա չներվող մեղք, եթե մենք մեղքը գործում ենք, մարդ ենք, սպանում ենք, ապրում ենք, բայց հնարավոր ենք զղջալ ու ապաշխարելու, ապա ինքնասպանությունը մարդը չի կարող զղճալ եւ ապաշխարել եւ ինքը իրքին միանգամից ճանապարհ ու մ դեպի հավիտենական խաբարի մեջ մնակվելու համար եւ վերջին ամենամեծ մեխը սուրբոգու դեմ հայույցությունը սիններ դա հայոյանքն է երբ որ մեր բերանից անընդհատ հայոյանք է դուրս գալիս դրա հետ նաեւ կարող ենք աունեցքը մզովքը ավելացնել որի դեպքում աստծո տված մարդը ստեղծագործության մարդը աստծո ինքը հայոմեր նմանին Եվ ինչու է դամը, որտեպ ամեն մեկս մկրտվելով մենք Սուրբ Հոգու տաճարներ ենք դառնում։ Սուրբ Հոգու բնակության վայր ենք եւ իրար սերելու փոխարեն մենք իրար աղնիցում ենք, հայոյում ենք եւ այդ հայոյանքը պղծում է եւ դրա համար Հիսուսը լասուն է։ Անիշք որ մենք ուտում ենք ցաչի պղծում ենք, այլ ինչ որ մեր մարմինից դուրս է գալիս, դա է պղծումը։ Ուրեմ հայոյանքը վերջին մեծ մեղքն է, որով մարդը հայոյում է Սուրբ Հոգուն եւ դրա համար ինքը ներում չունի։ Եប այսուրը վերջին համարները 11, 12 համարները, իսկ եթե ձեզ տանեն ժողովարանների, կարաբարիչների եւ իշխանավորների առաջ, մի մտահոգվեք, թե ինչպես կամ ինչ պատասխան պիտի տաք եւ կամ ինչ պիտի ասեք, որովհետեւ Սուրբ ոգին նույն ժամին կսովորցնի ձեզ, թե ինչ պետք է խոսել։ Տեսեք, սիրելիներ, Հիսուս չի ասում, եթե ձեզ, ձեզ տանեն, ասում է երբ ձես տանեն, այսինքն, ձես պարտադիր պիտի տանեն ժողովարաններ, այսինքն սինագոգեր, իշխանավորների, իրենց հրեական եւ քառավարիչների կամ հեթանոս ռոմեական կայսրության այդ ժամանակի իշխաններ եւ ի՞նչ պիտի խոսենք։ Մենք գիտենք, որ առաքյալների զորը յուրաքանչյուրը քրթություն ճուն էր, ճարտար չ էր, խոսելու մեջ վարժ չ էին, ի հակառակ դրանց ֆարիսեացները շատ լավ սուրբգիր գիտեին, օրենքները գիտեին եւ ամեն ինչին լավ թիրապետում էին եւ չեն կարող խոսել։ Եվ դրա մասը, ասեմ, եթե չ, երբ որ երբ ձեզ պարտադրի տանեն, չվախենակ ինչ պիտի խոսեք, կամ ինչ պիտի ասեք, հոգեւոր Սուրբ ոգին այդ ժամին ձեր بيرանում կդենի այն, ինչ որ պետք է դուք խոսեք։ Եվ տեսեք ամենավառ օրինակ արդեն Գորսկարակելոցի մեջ, երբ հոկե գալստից հետո երբ որ շատ մարդիկ կարծեցին, թե արայքյանները հարփած են, Բողոս արայքյալը ելավ եւ այնպեսի ճար խոսեց, որ 3000 հոկե այդ պահին հավատացին եւ մկրտվեցին։ Այն փողոս արայքալը, որ օրեր առաջ վախից ուրացել էր Հիսուսին, դավաճանել էր Հիսուսին, շատ իմաստուն չէր, քարտածած չնունիսկ իր warkի մեջ, իր կենցաղի մեջ կոպտություն ուներ, հանկարծ էս մարդը հերնում է այնպեսի բան է խոսում, որ 3000 հոգի միанկամից հավատում են։ Մենք պատրաստ ենք այդպես խոսել, որ մեր դիմացին է, թող 3000 հոգի չէ, 1 հոգի, 1 հոգի մեզ խոսքից հավատա Հիսուսին եւ փոխիր կյանք։ Ես եկ ինչքան մեծ ողբք ե տալիս Մարտուն Աստված, ինչքան հնարավորություն է տալիս Մարտուն, որ եթե դու ինքդ լինես քո միջոցով, շատ մարդիկ փրկության ճանապարհը պիտի գտնեն եւ վստահաբար պիտի տանեն մեզ այդտեսի նեղտեր, դժվարությունների պիտի հանդիպենք, խոչընդոտների, բանտեր պիտի տանեն մեզ, բայց չպիտի մտահոկվենք։ Չպիտի վախենանք, որտեղ մտահոգությունը ծնում է վախ, իսկ վախը կեղծավորություն է։ Ես էկ նորից սկիզբից Հիսուս խոսեց, խոսեց խոսեց տարբեր բաների մասին եւ նորից বেরես մեզ այնտեղ որ այս տեղերը կարող են մենք եղծավորության մեջ հայտնվել Սուրբ Հոգին մեր միջոցով պիտի խոմի այն թույլ պիտի տանք Մեր ժամանակներ Սրբուհին մայր Թերեզան ասում էր մենք ընդհանեն Աստծո ձեռքի գրիչներն են եւ թույլ պիտի տանք որ Աստված մեր միջոցով գրի Մենք ուզում ենք այդ գրիչը լինել մենք ուզում ենք այն օդը լինել որով աստված պիտի գործի։ Դա արդեն մեզանից։ Ոչ թե եթե կարիքը լինի, այլ երբ կարիքը լինի։ Երբ։ Եվ դա վստահաբար պիտի լինի։ Ամեն մեկս մեր վկայության ժամը ունենք։ Ամեն մեկս կանում ենք այդ ատյանի առաջ։ Ամեն մեկի ստանում են փորձելու, տեսնելու թե մենք ինչ կանենք, վստա։ Տեսեք, Պետրոս եւ Հովանես Արաքյան, երբ որ տարան ծեցեցին, ասացին, «Այլևս Հիսուսի մասին չխոսեք» նրանք ասում են ուրախ էին որ Հիսուսի համար նեղություն են իրաց ծծել են Հիսուսի համար եւ ուրախությամ գնացին տուն մենք պատրաստ ենք երբ որ մենք ծծեն մենք ուրախ լինենք մենք պատրաստ ենք այդ ուրախությունը ապրել երբ որ, ար համար, որ, համար, որ, համար, որ համար, մենք արհամարեն Հիսուսի աջորով երբ որ մենք մատնեն Հիսուսի աջորով երբ որ մենք թիկունքից հարվածեն Հիսուսի աջորով մենք պատրաստ ենք այդ ամենը տանել եւ ասել որ սա Սուրբ Հոգու ներկայությունն է մեր կյանքի մեջ եւ մենք հերո ենք մտահոգությունից զախից և առավելապես կեղծավորությունից։ Մենք այդ քաջությունը ունենք ապրելու իրեններ։ Ամեն մեկս հարստանք մեզ եւ ինքներս մեզ արդարության պատասխան ենք։ Մենք արժանի զավակ ենք Աստծուն, թե անարժան զավակ ենք։ Մենք պատրաստ ենք գնալու Աստծո համար, թե մենք փախնելու ենք։ Եվ այս սուրա խոսքը, երբ ագրեմի գեղեցիկ պատմությամբ, երբ որ պատերազմը լինում, ասում է սուրա հապակեր։ Եվ Խաղակի բոլոր յերիտասարնեն հավակել են հավակական որտեղից պիտի պատերազ մեկնեին եւ տեսնում են հանկարծ մի տղա որ մի ոդկը կաղ է դժվարությամբ է գալիս եւ առողջ տղաները տեսնելով այս տղային ծաղրում են ասելով եղբայր դուր էս գալիս ասում է չէ որ ասում է եթե որ, որ, որ նահանջի հրաման լինի ո՞նց պիտի փախնես եւ այս տղան ասում է բայց ես չեմ գնում փախնել ասում է ես գնում եմ կաննելու եւ մինչեւ վեր կրվելու Իմ այս օրինակը հարցադրումը թողնում է մեզ։ Մենք գնում ենք նահանջելու փախնելու, թե կանգնելու ոչ վերջ վկայելու այդ վկայութեն համար անգամ մահանալու սիրելիներ։ Թող Տեր օրհնի մոլորի խաղաղության մեջ բահի, թող Սուրբ Հոգու ներկայությունը ամեն օր, ամեն, ամեն վարքյանը ձեր նորոգության կյանք դարձնի, որովհետև Աստոցները Սուրբ Հոգու հաղորդություն եւ Մեր Հիսուս Քրիստոսի շնորհները ամապակասնեմ երկանկից հայժմ եւ հավիդիանս հավիդից ամեն խաղաղություն բոլորիդ ցիրելին